չափազանց կարևոր է, որ քաղաքացին հասկանա, որ փողը տալիս է իր կյանքի մեջ, կենցաղի մեջ բանա փոխվել։ Եվ մենք բոլոր մարզերում պայմանավորվել ենք, իրեք խնդիր ենք դրել, որ են գյուղական համայնքները, որոնք տրանզիտային չեն, մի քանի խնդիր պետք է կարգավորեն։ Գյուղի ներքին ճանապարհները ոչ ստանդարտ ձևերով, պարտադիր չի ասֆալտ, քարա, տուֆա, գետի քարա մյուսը, զաբորները ծուռ մուռը գոնե դզել, համապատասխանաբար ներկել, լուսավորությունը կենտրոնական փողոցների ապահովել և աղբավայրեր, աղբամաններ դնել։ Այդ քայլը անելու համար շատ փող պետք չի, պետք է մի քիչ մտածել ոնց ենք անում տեղի ռեսուրսը, տեղի շինանյութը, տեղի շինարական կառույցներին, նաև ժողովրդին ոգևորել այդ գործը անել, հենց այդ անեք, այդ համայնքներում տրամադրությունը փոխվելու է։